Սիրելի ժողովուրդ Հայաստանի հարաբետության հպարտ քաղաքացիներ Արցախի հարաբետության հպարտ քաղաքացիներ Սփյուռքի հպարտ հայություն Արդեն 18 օր շարունակվում է Թուրքիայի եւ Ադրբեջանի սանզավար ծերծած ահբեկչական պատերազմը Արցախի դեմ Մինչ ռազմաճակատում ստեղծված իրադրության անդրադառնալը հարկեմ համարում ընդգծել որ այսօր մեզ համար չափազանց կարևոր է հասկանալ ստեղծված ռազմակառակական իրադրությունը բայց սրա համար էլ նախ պետք է հասկանանք այս պատերազմի ցակման պատճառներն ու պայմանները Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ Ղարաբաղի հայության առաջ դնում էր սեփական իրավունքների հաջարվելու պահանջ։ Այդ պահանջի էությունը հետևյալն էր. անհապաղ ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ 2 տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց եւ արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի ովևէ արկավիճակ պետք է լինի ադրբեջանի գազում։ Ընդ որում, ներնային Ղարաբաղի կարքավիճակի ճշգրտումը որևէ պատճառը հետևանկային կամի կապի մեջ չպիտի լիներ տարածքների հանձնման process-ի հետ։ Այսինքն, տարածքներ պիտի հանձնվեն ոչ թե կարքավիճակի, այլ խաղաղության դիմաց։ Հակառակ դեպքում Ադրբեջանը սպառնում էր պատերազմով լուծել հարցը։ Մեր կառավարությունը որ բանակցային այս բազան ստացել էր որպես ժառանգություն կամ ավելի ճիշտ բանակցային yezrapakich հանգրվան ըստեյության հրաժարվեց նման ձևով հարցի քննարկումից, որովհետև դա անընդունելի էր։ Այս պայմաններում, եթե մենք փորձում ենք հստակ արձանագրել, որ առանց Արցախի քարքավիճակի որոշակյութան հարցի կարգավորումը հնարավոր չէ, Ադրբեջանը մերժում էր կարքավիճակի շուրջ ովև է լուրջ քննարկում, ըստ էութիան ասելով, որ միակ կարքավիճակը, որ կարող է ունենալ Արցախը, ինքնավար ովև է բան է ադրբեջանի գազում։ Եվ ըստ էութիան դրվում էր կառուցակարքերի հիմք, որով Ղարաբաղը պիտի ինքնաբես հայաթափվի։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը զարգացնում էր ռազմական հրետորաբանությունը եւ հայատյած կարուզը Վերջին 2.5 տարվա ընթացքում մենք բարեփոխումներ եւ վերազինումներ իրականացրինք մեր բանակում փորձելով իրական պայմաններ ստեղծել Ղարաբաղի հարցը ճունի ռազմական լուծում կանխադրույթի համար 2020 թվականի Հուլիսին տեղի ունեցած Տավուշյան հաղթական մարտերը ապացուցեց շատերի համար ան спаսելին Ադրբեջանական բանակը ի վիճակի չէ ռազմական ճանապարով լուծել Ղարաբաղի հարցը։ Այս արձանագրումը ցնցող նշանակություն ունեցավ ոչ միայն Ադրբեջանի, այլև բազմաթիվ այլ երկրների եւ առաջին հերթին Թուրքիայի համար։ Խուլիսյան մարտերից անմիջապես հետո սկսվեցին թուրք-ադրբեջանական աննախ դեպ ծավալի զորավարժություններ մեծաթիվ թուրքական զորախում եւ ռազմական տեխնիկա տեղափոխվեց ադրբեջան զորավարժությունների ընթացքում նրանք կրկին համոզվեցին որ ադրբեջանի բանակը ի վիճակի չէ մոտ ապագայում կոնկրետ խնդիրներ լուծել եւ թուրքիան որոշեց որ այլևս ինքը պետք է զբաղվի ղարաբաղի հարցի լուծման Տերևնեցավ աննախադեպ մի բան։ Թուրքիան բացահայտ եւ հրաապարակայինորեն սկսեց սպառնալ Հայաստանի։ Զուգահեռ մեծ թվով ահաբեկիչների եւ վարձկանների Սիրիայից տեղափոխելով Ղարաբաղյան հակամարտության գոտի, հասկանալով, որ միայն Ադրբեջանի բանակի ուժերը բավարար չեն լինելու իրենց խնդիրը լուծելու համար։ Այս իրավիճակում մենք փորձեցինք գործի դնել ռազմավարական զսպման մեխանիզմներ այն բաց հաշվարկով որ եթե Թուրքիան հարավային Կովկասում հասնի իր նպատակներին դա անխուսափելիորեն հանգեցնելու է իրադարձությունների շղթայական ռեակցիայի եւ հետեւաբար տարածաշրջանային եւ արտա տարածաշրջանային այն երկրները որոնք անխուսափելիորեն դառնալու են այդ ապակայունացման օբյեկտ պետք է ռազմավարական զսպման գործողություններ ձեռնարկեն։ Այս փուլում սակայն արձանագրվեց մի տարօրինակ հանգամակ։ Ռազմավարական զսպման հնարավորություն ունեցող մի շարք երկրներ պատշաճ չգնահատեցին վտանգը։ Հարցը շարունակելով դիտել՝ նիայն Ղարաբաղի հակամարտության համատեքստում եւ ըստեյության համարելով որ տարածքներ խաղացան դիմաց բանաձևն է, որ կարող է փրկել իրադրությունը։ Սա իհարկե անընդունելի լինելով մեզ համար շատ նման է 1938 թվականի Մյունխենյան համաձայնությունը, երբ իբր հանուն խաղաղության եվրոպական միջալարտություններ Գերմանիան զիջեցին Չեխոսլովակիա։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորը։ Եվ հիմա հարցը հետևյալն արդյո՞ է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոքր Ասիայում։ Պատրեազմը անդեմ Արցախի մեկնարկեց մեզ համար ոչ անսպասելի դերពով։ Մենք գիտենք եւ սпасում ենք հարցնայներ թե կոնկրետ ո՞ր ժամին և որտեղից կհարցակվի թշնամին։ Արցախի պաշտպանության բանակ իսկապես առաջին варіաններից հերոսական գրիվ ե տալիս։ Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական վարձկանների դաշինքը ձեռնարկեց ամենաուժգին հարձակումը Արցախի վրա։ Տանկեր, զրահամեքենաներ, հրթիռներ, հրետանի, ռազմական օթանավեր, ուղաթիռներ անորճաճու բազմապիսի թրչող սարկեր, ահրելի մեծ թվով մարդուք։ Ներառյալ մի քանի հազար հատուկ ջոկատայիններ Թուրքիայից եւ ըստ вороժ թեգեկությունների Պակիստանից, ինչպես նաեւ վարսկաններ եւ ահաբեկիչներ Սիրիայից։ Հակառակորդը առաջին շփաթվա ընթացքում չունեցավ ոչ մի ռազմավարական եւ տարածքային հաջողություն, ուսա այն պայմաններում, երբ չուներ մատակարարման և մարդուժի ոչ մի սահմանափակում, իսկ Արցախը եւ Հայաստանը գործում էին ըստեյցիան շրջափակման պայմաններում։ Այս ընթացքում Հակառակորդը հսկայական քանակի զինտեխնիկա կորցրեց, մեծ թվով զոհեր տվեց, բայց այդ զոհերի մի, մի մասը վարձқан ահաբեկիչներ էին, ինչը ամենևին ծանր չէին տանում Ադրբեջանում։ Մինչդեռ մեր ամին ամենքաթիլ Արյունը մրմռով է պատում մեզ բոլորիս։ Ել չեմ ասում այդ ահրելի թվով զոհերը, որ արդեն իսկ ունենք այս պահին։ Հետակա կորուստները կանխելու ներ ուղված նախորդ արփատ ու Մոսկվայում ընդունված հայտարությունը եւ այդ պրոցեսին իմեր մասնակցությունը, որը նախատեսում էր հումանիտար հրդադաթար դիակների, գերիների եւ պահվող անձանց ամբողջական փոխանակում վերադարձ բանակցությունների Ե հակմિસ્կի խմբի համանախագահության ձևաչափում հարցը շուտապույտ ձևով կարքավորելու դրամաբանությամբ Ադրբեջանը սակայն ըստ էության ոչ մի վարկյան հավատարիմ չմնաց հրադադարի պայմանավորվածության եւ ոչ միայն այսը մեծ շ라운ակում է հարցակումները միёв նույն ժամանակ քոչնդոտելով հրադադարի պահպանման մոնիտորինգի մեխանիզմի ձևավորմանը Սանշանակում սա է, որ Ադրբեջանը շարունակում է հավատարի մնալ իսկ զաներ հայտարարած քաղաքական գծի եւ Լեռնային Ղարաբաղի ամբողջական օկուպացիայի խնդիրը դրել իր առաջ։ Այս պայդրությամբ սակայն կարող ենք արձանագրել մի բան։ Թուրք Ադրբեջանա ահաբեկչական նախնական պլանը բլիցկրիգով գրավել Լեռնային Ղարաբաղը եւ հարագից տարածքները զախողվել է մեր բանակի Հերոսական գեներալների, սպաների, ենթասպաների, սերժանտների, զինվորների, կամավորների, աշխարազորայինների, մեր պետական կառավարման համակարգի Արցախի եւ Հայաստանի հանրապետության ղեկավարների, կառավարությունների, ազգային ժողովների, տեղական ինքնակառավարման եւ պետական մարմինների համատեղ աշխատանքի շնորհիվ եւ ջանքերով Այս ընթացքում սակայն մենք ունեցել ենք բազմաթիվ կորուստներ։ Այս պահին մեր զոհերի թիվը շատ մեծ է, եւ ես սկսում եմ մեր քաջարի նահատակների համար, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենիքը։ ᱥեփական ժողովրդի ապրելու իրավունքը։ Պաշտպանեցին մեր ինքնությունը, ազնանապատվությունն ու ապագան։ Եվ ես հոնարվում եմ մեր բոլոր զոհերի նահատակների նրանց ընտանիքների նրանց ծնողների եւ հատկապես մայրերի առաջ եւ նրանց կորուստը համարում եմ իմ կորուստը իմ անձնական կորուստը իմ ընտանիքի կորուստը սիրելի ժողովուրդ Հայաստանի հարաբետության հպարտ քաղաքացիներ Արցախի հարաբետության հպարտ քաղաքացիներ Սփյուռքի հպարտ հայություն Պատերազմի 18 օրվա ընթացքում մեր հերոսական ձորքերը հյուսիսային եւ հարավային ուղություներով որոշակի նահանջ են ունեցել Վերջին օրերին հակառակորդը փոխել է իր մարտավարությունը դիվերսիոն խմբերով փորձելով խառնա շփոց սկսել թիկունքում այս անգամ վերջ արցախի պաշտպանության բանակը ծանր մարտերով մարտուժի եւ տեխնիկայի կորուստներ կրելով վերահսկողության տակ է պահում ընդհանուր վիճակը հակառակորդին պատճառելով մեծաթիվ կորուստներ մարտուշի եւ զինվաս տեխնիկայի բայց բոլորս պետք իմ է իմանանք, ով ստեղծվել է բავականին ցանը իրադրություն։ Այս արձանագրումը սակայն չի մանում հուսալական կամ անելանելիության բերումով։ Այս տեղեկությունները փոխանցում եմ, որովհետև պարտավորություն ունեմ ճշմարտության լեզվով խոսելու մեր ժողովրդի հետ ի տարբերություն Ադրբեջանի, որ ցեփական ժողովրդից թակցնում է հազարավոր զոհերը եւ մեր հաշվարկներով ավելի քան 1 միլիարդ դոլարի զինտեխնիկայի կորուստը։ Բայց այսօրվա իմ ուղերձի հիմնական նպատակը մեր անելիկի ու ռազմավարության մասին խոսելն է եւ այդ անելիկի շուրջ մեր համազգային համախմբումը քաջալերելը։ եւ ուրեմն արաժեշտ է արձանագրել, որ Թուրք Ադրբեջանն ա Ահաբեկչական դաշինքը հենց այնպես չի դատարացնելու իր հարցակումը Արցախի ու Հայաստանի նկատմամբ։ Այս օրերին Եակոմինսկի խմբի համանախագահող երկրները՝ Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկայի միջազգային անդները ճանخير են գործադրել եւ գործադրում հրադադարի հաստատման հասնելու uğցապ։ Ընդունվել է երեք երկրների նախագահների արտակին գործերի նախարարների հայտարարություն։ Հոկտեմբերի 10-ի Մոսկվայի հայտարարություն։ Ես սուզում եմ Յակոբ Մինսկի խմբի համանախագահա երկրներին շնորակալություն հայտնել իրենց ղործադրած ջանքերի համար։ Շնորակալ եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմին այս ընթացքում ղործադրած եւ հետագա բոլոր ջանքերի համար։ Շնորակալ եմ Ֆրանսիային եւ նախագահ Էմանուել Մակրոնին ապերազմի սանզազերսման հենց առաջին օրերից իրենն իրեն, իրենց անունով կոչելու վճռակալության եւ հետագա ջանքեր գործադրելու պատրաստակամության համար։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտնում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, որի հետ այս ընթացքում ինտենսիվ կապ ենք պահպանել։ Այս օրերին Ռուսաստանը կարողացավ բարձր մակարդակով կատարել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահայի եւ Հայաստանի ռազմավարական դաշնակցীর դերը, եւ համոզված եմ, այս դերակատարումը կիրականացվի նիանշանակ եւ աներբա հայ եւ ռուս ժողովուրդների բարեկամության, լավագույն ավանդույթների համաձայն։ եւ մենք հավատարիմ լինելով լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման դրամատանությունը ուզում եմ ընդգծել վերին աստիճանի կարուցողական ենք լինելու ներդրվող դիվանագիտական ջանքերը արցունավետ դարձնելու համար այս ժանկերը սակայն միչև օրս բավարար չեն և, եւ հասնել անշրջելի հաղթանակ Ղարաբաղի հարցի վերջնական լուծման լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման։ Մեր հզոր նախնիների Արտաշես արքայի, Տիգրան Մեծի, Աշոտ Երկաթի, Արամ Մանուկյանի, Հովանես Բաղրամյանի, Մոնտեմելքոնյանի, Վազգեն Սարգսյանի, մեր մեծ նահատակների եւ հերոսների հոգիները Ոքին եւ ուժը մեզ հետ են այսօր։ Այսօր հայությունը համախմբած է քան երբևէ։ 100 հազարավոր հայեր այս օրերին ֆինանսական, տնտեսական, լրատվական, քաղաքական աջակցություն են ցույցաբերում Հայաստանին եւ Արցիին։ Սփյուռքի հարյուրավոր համայնքներում այս օրերին մեր հայրենակիցները համերաշխությամբ, ողոքի ու աջակցության բազմահազարանոց խաղաղ խավակներ են անում որա կարգքում ունենալով երկու կոնկրետ հարց՝ Արցախի անկախության միջազգային ճանաչում, Թուրք Ադրբեջանա ահաբեկչական ագրեսիայի դատապարտում։ Սա մեր համազգային համախմբման կուլմինացիան է։ Եվ այս կուլմինացիան պետք է պսակվի մեր կոնկրետ ազգային նպատակների իրագործմամբ։ Հայ ժողովրդին հնարավոր չէ կոտրել։ Հայ ժողովրդին հնարավոր չէ վախեցնել հայ ժողովրդին հնարավոր չէ հաղթել մենք կանգնելու ենք մինչև վերջ մենք պայքարելու ենք մինչև վերջ եւ այդ վերջի անունն է ազատ եւ երջանիկ արցախ ազատ եւ երջանիկ հայաստան այսօր հիմա այս մեծնից յուրականչուրը մեծնից յուրականչուրը ամեն ող պետք է կենտրոնանա այս խնդրի իրագործման վրա արցախը բանակը զինվորը առաջնագիծը արցախը բանակը զինվորը առաջնագիծը ահա թե ինչը պիտի լինի մեր ջանկերի կիզակետը սփյռքում թե հայաստանում մենք մեր սուքը պետք է վերածենք ցասման մեր մտավախությունները վճռականության մեր կասկածները горծողության մենք պիտի հաղթենք մենք պիտի ապրենք մենք պիտի կերտենք մեր պատմությունը ու մենք կերտում ենք մեր պատմությունը մեր նոր էպոսը մեր նոր հերոսამართը մեր նոր սարդարապետը եւ ուրեմն կեցե ազատությունը կեցե հայաստանի հարապետությունը կեցե արցախի հարապետությունը կեցե հայոց բանակը կեցե հայոց կամաւորը կեցե հայոց սփյուռքը կեցե հայ ժողովուրդը եւ կեցեն մեր երեխաները որ ապրելու են ազատ եւ երջանիկ հայաստանում ազատ եւ երջանիկ արցախում փարք հերոսներ